Հոկտեմբերի 6-ին Արգենտինայի մայրաքաղաք Բուենոս Այրեսում մեկնարկելու են 3-րդ պատանեկան օլիմպիական խաղերը։ Հայաստանի պատվիրակության կազմում հայտարարված է 1 ծանրորդ և 1 մարզիչ։ Ծանրորդը 77 կիլոգրամ քաշային Եվրոպայի պատանիների չեմպիոն Էջմիածինցի Կարեն Մարկարյանն է։ Մարզիչը Գյումրու Յուրի Վարդանյանի անվան ծանրամարտի մարզադպրոցի տտորետ, Հայաստանի ծանրամարտի պատանեկան հավաքականի ավագ մարզիչ Գևորգ Դավթյանն է։ Մարզիչը նշում է, որ Միլանում կայացած Եվրոպայի պատանեկան առաջնությունում իր գլխավորածը դրանին հիանալի մրցելույթներ ունեցավ, նվաճելով 4 ոսկե և 1 արծաթե մեդալ։ Դե արդյունքներից գոյեմ 4 ոսկի, 4 չեմպիոն, 1 արծաթ, որից 2-ը 2 ոսկին Գյումրեցիներն էին։ Հարություն Գրիգորյանը 77 քաշային կարգում, 85 քաշային կարգում Գարիկ Կարաբեդյանը, որը վերջի հերում վարժությանը կարող էր Եվրոպայի ռեկորդ սահմանել, բայց վերցրեց կրծքին, չկարողացավ հրել, բայց մոտ էր ռեկորդին։ Գևորգ Դավթյանը կարևորելով առաջիկա օլիմպիադայի դերերու նշանակությունը, այդուհանդերձ ընդգծում է, որ միայն տեղերում տարվող արդյունավետ ու հագեցված մարզումները կարող են ապահովել ցանկալի արդյունքներ, իսկ Գյումրիում ծանրամարտ իսկապես բարձր հիմքերի վրա է դրված, նշում է պատարեկան հավաքականի ավագ մարզիչը։ Տաղանդավոր երեխաներ շատ կան, դե ամեն տարի համարյա մի 50-60%-ով թիմը թարմանում է, այսինքն պատանիներից փոխվում են արդեն երիտասարդներ, այդ պատանիները հաջորդում են այդ մեր փոխված երիտասարդներին։ Ամեն տարի երևի, որ չսխալեմ, երևի 6-7 հոգի փոխվում են, գալիս են նոր սերունդը։ Դե ինձ ինչ է մնում, ինձ մնում է իմ փորձը, ես փոխանձեմ երեխաներին, մեր տղաներին, որպեսզի մեծ հաջողությունների հասնեն, բայց թե փորձը դե ինչքան ժամանակ է պետք, այդ միշտ էլ պետք է։ Նոյեմբերի կայանալի աշխարհի մեծահասակների առաջնությունը տարվա ամենակարևոր իրադարձությունն է։ Գևորգ Դավթյանի կարծիքով կան ամենաբարձր տեղերի հավաքնորդները Հայաստանի ազգային հավաքականում ու նշում է կոնկրետ անուններ։ Մեծ սպասելիքներ ունեմ, մեր տղաները էլ երիտասարդ են, համարյա 20-21 տարեկան, դեղ միշներից, մեր հավաքականի միշներից մեծը Ռուբենն է Ալեքսանյան, կերծաներ քաշային, ընդեղ կորիգը, մեր Մինասյան կորիգը Գյումրեցի, որից 2-ից էլ սպասելիքներ կան, Սիմոն Մարդիրոսյանից մեծ սպասելիք կա, բոլորից, համարյա բոլորից։ Հիմա քաշային կարգերն է փոխվել է, ոնց որ մեզ հարմար է էլի ավելի, որ Սիմոնը արդեն քաշ էր գցում, աշատ էր քաշ գցում 105 քաշի համար, հիմա 105-ն է մասնակցելու ու այդ մեծ առավելություն է։ Իսկ առայժմ կարևորը հաջող քննությունն է Արգենտինայում։ Մենք ցավելու ենք մեր բոլոր մարզիկների ու նրանց մրցելույթերի ընթացքում լարված ապրումներ ունեցող մարզիչների համար։ Կարեն նրանց մրցանակի չի վերադառնա, հավաստիացնում է Գևորգ Դավթյանը։ Սամվել Աղայան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։